Շատ շնորհակալություն, հարգարժան նախագահ համանախագահողներ, Նախասարակության մասնագետների, փորձագետների համար, իրենց զեկույցների համար, հատկապես շատ հետաքրքիր էր լսելու մեր մոլդովացի գործընկերոջը, որը խոսում էր հիբրիդ հարձակումների մասին Մոլդովայի դեմ։ Մենք տեսնում ենք շատ նման օրինաչափություն, որը նաև Հայաստանում է ծագում, որովհետև մենք 6 ամսից ունենալու ենք ընդհանուր ընտրություններ, բայց նախ եւ առաջ ցանկանում եմ ողջունել բոլորիդ Հայաստանում պատիվ եւ արտոնություններ, որ դուք բոլորդ Երևանում եք, եւ մենք Հայաստանում հանդիպում ենք շատ մեկ այլ տարբերվող միջավայրում։ Իրավիճակը փոխվել է եւ մենք կարող ենք հստակ ասել, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղություն հաստատվել է, բայց ինչպես Էդգարը նշեց, դեռևս շատ փխրուն է եւ մենք պետք է փայփայենք եւ ամեն ինչ անենք, որպեսզի խաղաղությունը անհողդողդ լինի։ Շատ կարեւոր է նաեւ, որ ունենք տեսլական, թե ինչպես ենք պատրաստվելու ապապլոկավորել Հարավ Կովկասի ընտրաշրջանը, բացել ճանապարհները, ենթակառուցվածքները Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, բայց սրանից էլ անդին եւ այս տեսլականով TRIP-ի հետ միասին, որը Վաշինգտոնում հայտարարվել է, մենք նաեւ դառնում ենք շատ ավելի մոտ Եվրամիությանը, բայց ոչ միայն մենք որպես տարածաշրջան, բայց ես կարծում սրա միջոցով մենք բերում ենք Կենտրոնական Ասիան ավելի մոտ Եվրոպական միությանը եւ ես կարծում եմ, որ սա շատ արժեքավոր երաշխիք է խաղաղության համար, մեր տարածաշրջանի համար, տնտեսական համագործակցություն, ճանապարհների, ենթակառուցվածքների բացում, իհարկե կան շատ դեռ չլուծված հարցեր, օրինակ գերիների հարցը, պահվող անձանց հարցը, Ադրբեջանում անհայտ կորած անձանց հարցը, այս նոր իրավիճակում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ես կարծում եմ, որ ավելի հեշտ կլինի այս թեմաները քննարկել եւ կան շարունակապես նման հարցերը քննարկվել են։ Բայց չեմ կարող չհասցեագրել ներքին հարցերը Հայաստանում, ընդդիմությունից իմ գործընկերը, ներողություն, մենք ժամանակ չունենք։ 30 վայրկյան գործընկերը զարմացավ, ինչու թե քաղբանտարկյալների հարցը չքննարկվեց, որտեղ չկան քաղբանտարկյալներ Հայաստանում։ Եկեք ձեռք բարձրացնենք, քանի մարդ կկարծի, որ մենք ունենք քաղբանտարկյալներ Հայաստանում։ 2018 թվականից մենք չենք գնում փոխզիջման կոռուպցիայի հետ, ժողովրդավարության վտանգների հետ, մեր երկրի ինքնիշխանության հետ վտանգների։ Մենք թույլ չենք տալիս, որ Ռուսաստանը գա եւ մեզ ասի, թե ինչպես փրկել Հայաստանը։ Մենք ունենք բավարար փրկիչներ եւ հայ ժողովուրդը չունի փրկիչների կարիք, հատկապես Հայաստանից դուրս փրկիչների։ Ես կարծում եմ այս քննարկումը շատ ժամանակին էր հիբրիդ հարձակումների հետ կապված եւ ես հույս ունեմ, որ մենք կկարողանանք այս թեման հետագայում քննարկել վաղը մեր լիագումար նիստի ժամանակ քննարկել։ Շնորհակալություն։